վստահեցնում եմ, որ այսօր պարոն Աշոտյանի հանդեպ կատարվողը ինչով է ունի կոնկրետ տարբերություն նաև պարոն Աշոտյանի նախորդ կալանքի գործերից, մի բանով, որ հիմա իրանք նույնիսկ այլևս չեն էլ կարել որևէ բան պարոն Աշոտյանի վրա։ Իրանք ուղղակի քննիչներով, դատախազներով գալիս են այ այստեղ, այս Նիկոլի ասած վնգստացող դատավորների կողմից ձևավորված այս շենքը, ասում են, որ մենք եկել ենք, այս դատավորներն էլ Նիկոլի ասում են, դե որ դուք եկել եք, բա ինչ պիտի անենք, բա ձեր ուզածը պիտի անենք, որտեվ Նիկոլը չի ասել, այդ որ մի դատավորն ա, որ իմ ուզածը պիտի չանի եւ իմ ասածը պիտի չանի։ Մենք այդ տրամաբանության մեջ ենք ապրում։ Եւ այդ տրամաբանությունն է, որ այսօր Հայաստանում, Հայաստանի քաղաքացիների իրավունքները դարձրել է մի անէական բան, որը չունի որևէ առարկայացված հիմք, եւ եթե Նիկոլը տենց ա ցանկացել եւ Նիկոլը տենց ա կամենում իր գործունեության եւ իր ուզուրպացրած իշխանությունը պահելու համար դա է անհրաժեշտ, ուրեմն լինելու է դա։ Ցավալին նաեւ այն է, որ յուրաքանչյուրիս իրավունքների վաճառքի համար դրանք արդեն ոչ միայն ներքին շուկայի համար են, այլ նաեւ միջազգային շուկա է հանել Նիկոլը մեր իրավունքների վաճառքը եւ Հայաստանի քաղաքացին որպես մարդ, որպես բարձրագույն արժեք այլևս չի ընկալվում, որտեւ այսօր նույն եվրոպացի պաշտոնյան, որ եկել էր Նիկոլին տեսնելու, իրենց աշխատողին տեսնելու փաստացի, այն աշխատողին, որը պատրաստ է վաճառել Հայաստանի քաղաքացուն ցանկացած գնով իրենց աշխարհաքաղաքական շահերի համար, բերել էր, կներեք այս բառիս համար, ջեբի փող տար, ասեր, այս ջեբի փողը վերցրու ծախսի, մենք բառացի համարյա ասեց, որ լավագույն փորձը ունենք պետություններ, ազգեր, հայրենիքներ վարի տալու, ավիրելու եւ այդտեղ մեր փոքրիկ բռնապետերին, ուզուրպատորներին մեր փողով, տված փողով իշխանության շարունակականությունն ապահովելու համար։ Ոչ քաղաքական բանտարկությունների մասին ա խոսք լինելու, ոչ կեղծված ընտրությունների մասին եւ ոչ էլ այն իրականում այս բառը չափազանցություն չի, այն դժոխքի մասին, որտեղ այսօր ապրում է Հայաստանի քաղաքացին։ Այսօր տարանջատում չկա Հայաստանի քաղաքացիների կարգավիճակի եւ իրենց զբաղվածության իմաստով։ Միայն մեկ տարանջատում է, եթե դու քո քաղաքացիական դիրքորոշումն ես ներկայացրել, եթե դու Նիկոլի դեմ ես, ուրեմն դու ունես խնդիրներ այս երկրում ու շատ մեծ։ Ֆոն դեր Լայենը ասաց, որ Հայաստանին մենակ չի թողնելու եւ մեր կողքին են լինելու։ Օրինակ, Իրենք նաև, ուրեմն Ուրսուլա ֆոն դեր Լայենը եվրոպական արժեքներից սերտել է միայն մեկը՝ կեղծավորությունը, բացարձակ կեղծավորությունը, ինքը որպես արժեք արտահանում է Եվրոպայից միայն դա։ Ակնհայտ է, որ այն Ուրսուլա ֆոն դեր Լայենը, որը լինելով եվրոպական կառույցի պաշտոնյա, քաղաքականության մշակող եւ իրագործող ըստ էության, իրեն չի հետաքրքրել են, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքական բանտարկյալներ։ Ինքը շատ լավ գիտի այն միջազգային զեկույցները, որոնք հունիսի 7-ի խայտառակ ձևական իմաստով ընտրությունների պրոցես կոչվողի արդյունքներով հրապարակվել են եւ վարչական ռեսուրսի եւ բռնաճնշումների վերաբերյալ, բայց իրենց դա չի հետաքրքրում, իրենք շարունակելու են Նիկոլին պահել, որովհետեւ Նիկոլը ունի հանձնարարություն իրականացնելու իրենց քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության շահերի հաշվին։ Ընդ որում դուք ուշադրություն դարձրեք, Ուրսուլա ֆոն դեր Լայենը այստեղ եկել էր Բաքվից հետո, ես ձեզ վստահեցնում եմ, որ ճշգրտել է Ալիևի հետ, թե ինչ է մնացել Նիկոլը, որպեսզի իրականացնի եւ որ ժամկետներում է, որ թերացել է, եկել է այստեղ այդ ամեն ինչը փոխանցելու։ Ավելին, այդ նույն եվրոպացի պաշտոնյան, որ բացառիկ կեղծավորություն ունի եւ ընդհանրապես մոռացել է, որ մարդը բարձրագույն արժեք է, Երևան էր եկել մի մայրաքաղաքից, որի բռնապետը պատերազմական հանցագործ է, մինչեւ արմունկները խրված է արյան մեջ, հայկական հայի արյան մեջ, ընդ որում հիմա էլ Բաքվի բանտերում տանջամահ անում հայ գերիներին։ Գեթ մեկ նախադասություն ոչ այնտեղ ա հնչել, ոչ էլ այստեղ գոնե ինչ որ գոնե որևէ բան վարքագիծ, այո, վարքագիծ չեն դրսևորել, բայց գոնե տեքստերի իմաստով արտահայտեն այդ մտահոգությունները։ Էլի որևէ բան չեն խոսել։ Ակնհայտ եւ ուղիղ աջակցություն, միջամտություն Հայաստանի ներքին գործերի, կարգավորում Հայաստանի ներքին գործերի եւ հրահանգավորում ներքին գործերի։ Եվրոպական միության դեսպանը Հայաստանում դարձել է այլևս ոչ թե իրավունքների կամ արժեքների արտահանող կամ այդ արժեքների զարգացմանը եւ խորացմանն ուղղված ինչ-որ մի ինստիտուտ, այլ ընդամենը թվագրող, Նիկոլի քաղաքական բանտարկյալների թվագրումն են իրականացում։ Ես կարծում եմ, Սահմանադրական դատանի դատավորներն էլ այսօր եվրոպացի պաշտոնյային լավ լսեցին, չնայած գտնվում են խորհրդակցական սենյակում, բայց լավ լսեցին, որ իրանց ձեռ ա տալիս են խայտառակ ընտրությունները եւ այն տոտալիտար իրավական եւ օրենսդրական համակարգը, որ Նիկոլը ամեն օր ուղղակի տպում է ժամ առ ժամ նոր օրենքներով, հետեւաբար կարծում իրենք էլ իրանց ճիշտ ու լավ կպահեն Նիկոլի եւ Նիկոլի տերերի տրամադրության ու տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Վերադառնալով այսօրվա դատական գործին, նախորդ անգամ Արմեն Աշոտյանի կալանքը 1 ամսով էր, չնայած որ մենք գիտենք, որ մինչև 2 ամսով կարող են կալանավորել։ Հնարավոր է, որ նաև այդ տրամաբանության մեջ այսօր ավելի նեղում խափանման միջոց ընտրվի։ Եթե մենք իրավականության մասին ենք խոսում, ես ձեզ անկեղծ եմ ասում, շատ եմ դժվարանում ձեր հարցին պատասխանել, որովհետև ես խոսքի սկզբում էլ ասեցի, այս անգամ այս ուզուրպացիա Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ուզուրպացրածների, այս իշխանազավթների խմբակը այնքան է իրան կորցրել արդեն, որ իրանք գործ չեն կարել Արմեն Աշոտյանի հետ կապված, որովհետև միշտ փորձել են ինչ-որ մի կեղծիք տակը դնել։ Ճիշտ է, այն նախորդ գործը ամբողջությամբ փլվել է արդեն, ոչ վնաս կա, ոչ տուժող կա, ոչ ինչ-որ գույք կա օտարված, ոչ որոշում կա, որը հակաիրավական կամ հակաօրինական է կայացվել։ Այդ գործը փլվել է, այս անգամ որոշել են, որ ինչ-որ մի բան էլի պետք է սարքեն, բայց նույնիսկ իրանց հետաքրքիր չէ արդեն բան սարքել։ Իրանք քննիչներով, ես ձեզ առարկայական նկարագրում եմ, քննիչներով եւ դատախազով գալիս հասնում են հակակոռուպցիոն դատարան կամ ցանկացած այլ դատարան, այն դատարանը, որը Նիկոլը տարիներ առաջ շրջափակել էր եւ արգելում էր դատավորներին ներս մտնել։ Այն դատարաններ, որոնց դատավորներին Նիկոլը ինչ ասես ասում է, բայց որևէ մեկին իհարկե հետաքրքիր չի, թե դա իշխանության տարանջատման, ճյուղերի տարանջատման տեսանկյունից ինչ հետևանքներ է ունենում։ Այն դատական համակարգի, որի ղեկավարները ու իբր անկախության երաշխիքներն ապահովողներին SMS-ով են գործի նշանակում ու գործից ազատում։ Այն դատավորներին, որ ուզեն չուզեն պետք է կալանքը տան։ Այ այս դատավորների մոտ քննիչն ու դատախազը, երբ որ Նիկոլի հասնում է, ասում է՝ ես եկել եմ։ Ինքը գիտի ինչի համար է եկել այդ քննիչն ու դատախազը։ Իսկ եթե արդարադատությունից ենք խոսում ամեն դեպքում, ուրեմն այդ կալանքը մեկ ամսվա պիտի չլիներ ընդհանրապես, իսկ այսօր ներկայացված միջնորդությունը միանշանակ ենթակա է մերժման, որովհետև կալանքի համար չկան որևէ պայմաններ կալանքը բավարարող Արմեն Աշոտյանի հետ կապված հիմքերից եւ որևէ մեկը առկա չի եղել ինչպես մեկ ամիս առաջ, այնպես էլ առկա չի հիմա։ Շնորհակալություն։ Պարոն Մամիջանյան։